Parev ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր անգամ միևս մենք կհանդիպինք, այսօր 28 նոյեմբեր 2018-ը, այսինքն ճիշտ 100-ամյակի օրն է այն օրեն, որ հայկական լեգիոնը հաղթական մտավ Կիլիկիա, ազատագրված Կիլիկիա, անտեղի ունեցավ 28 նոյեմբեր 1918-ին, ինչպես պատահեցավ։ Հագիր ձևով պատմականը դամ, քան որ մանրամասնությամբ բազմիցս խոսած ենք այդ պատմության մասին, բայց որպեսզի մեր այսօրվա նյութը հիմնենք որոշ պատմական իրողություններու վրա, ուրեմն 1916-ին Բողոս Նուբար-Փաշան համաձայնելով Սայքսի և Պեկոյի հետ միասին հանդիպումի էին ֆրանսական դեսպանատունը Լոնդոնի մեջ, որոշեցին ստեղծել Արևելյան լեգիոնը։ Արևելյան լեգիոնի գարիկը կամ միտքը ուրդեղ են եկավ։ Ուրեմն, երբ Սասունի հայերը որոշեցին, իհարկե Մարաշի, Զեյթունի փորձառութենեն մեկնելով դեսան, որ փախիլը կամ հանցնվիլը լուծում չէ, պետք է թիմադրեն Օսմանյան ուժերուն, որոշեցին իրենք թիմադրողություն այդտեղ ընել և թիմադրեցին, բավական թիմադրեցին Օսմանյան փանագին։ Իհարկե քիչ էին թիվով և զինամթերք այնքանալ իրենց մոտ ապահովված չէր։ Թիմացնին գային 1000 Օսմանցի ասկար, իրենց ունեցած մթերքով և սնունդով բավական երկար գրցան թիմադրել, այդ բոլորը տեսնելով ֆրանսացիները փորձեցին օգնել, հարցուցին ուրեմն թիմադրող շոգատներու ղեկավարներուն հետ հանդիպման ընթացքին, հարցուցին, թե ինչի պետք ունիք, անոնցսին մեզի 200 զենք իր փամփուշտներով միասին, որ ապահովեք, մի քանի բարգալ ծորեն, մենք մի քանի ամիս կգրնանք թիմադրել Օսմանյան զորքերուն։ Ուրեմն փորձեցին ֆրանսացիները այդ զենքերը և մթերքը ապահովել, բայց ափսոս, որ չի գրցան, ու արդեն այդ 200 թիմադրող հայ գդրիչներու զենքն ու մթերքը վերջացած էր, ստիպված դուրս եկան գիներու, երեխաներու և ձերունիներու հետ միասին դուրս եկան մուսալերեն և թիմադրողական թիրքերեն։ Այդ ձևով Օսմանյան ուժերը մտան և կրավեցին։ Ուրեմն ֆրանսացիները տեսնելով հայ գդրիչներու գրվելու ունակությունը և հողը պաշտպանելու, հողին դեր կանգնելու, իհարկե Բողոս Նուբար-Փաշան ալադի իմանալով, որոշեցին, որ լեգիոնը ստեղծեն, որու մեջ միտընդգրկվեին հայ և սուրիացի գամավորներ, հիմնականը մուսալերան այդ գդրիչները, և իրենց պիտի միանային այլ գամավորներ աշխարի բոլոր գողմերեն։ Հատկապես Միացյալ Նահանգներեն եկան, ֆրանսայեն եկան, Եգիպտոսեն և տարածաշրջանի մեջ այլ տեղերեն։ Ուրեմն այս ձևով կազմվեցավ 4800 հոգինոց չոգատմը կամ կունդմը, որը կպահգանար 6 չոգատները, յուրաքանչյուրը 800 զինվոր, պետք էր մարզվեին նախ, որպեսի ավելյալ կարողություններ ստանային, իրենց դարին Կիպրոս, Կիպրոսի մեջ պետք եղած մարզումները ստանալ է, հետո իրենց առաջին առաքելությունը եղավ Բաղեստինյան ճակատի վրա։ Ուրեմն Բաղեստինի մեջ այսպես վիճակ կար, Արարայի փլուրը ստրատեժիկ կարևորություններ հենց հռոմայացիներու օրերեն։ Ադոր համար այդ փլուրի կակատին արդեն կառուցված էին ամրոցներ և ռազմական նշանակություն ունեցող գարույցներ, որ կվերահսկեր Կիլիկիայի մինչև Բաղեստին ճանապարհը կգրնար վերահսկել այդ բարձունքը։
Ուրեմն այդտեղ Օսմանցիները դեղատրած էին Օսմանյան 4-րդ բանակը, որ բավականին վարժ եւ մեծ կարողություններ ունեցող բանակ մներ, որ կղեկավարվեր ոչ թե Օսմանցի, այլ Գերմանացի հրամանատարի կողմէ, այդ բարձունքը պիտի պաշտպաներ Օսմանյան տարածքները, ասենք այդ օրերու ողջ միջին արևելքի մեջ։ Այդ թիրքը եթե ընկներ միջին արևելքի մուտքը ֆրանսական եւ անգլիական ուժերու համար, արդեն պիտի լար ժամանակի հարց։ Ուրեմն ճակատագրական թիրք մներ Արարայի փլուրը, որը կարելի էր մոդենալ եւ հարցագում կատարել միայն ծովի կողմեն, ուրեմն պետք էին ֆրանսական անգլիական ուժերը կային ծովի կողմեն եւ բարձրանային այդ փլուրը հասնելով մինչեւ վերը ցիրկավորված Օսմանյան ուժերուն Պերթերու եւ ամրոցներու մեջ։ Այդ գործողությունը կատարեց արևելյան լեգիոնը հայ եւ սուրյացի զինվորներով միասին։ Այդտեղ հայերս շատ մեծ գորուստ ունեցանք, բայց գդրիջորեն այդ ճակատամարտը մղեցին եւ հասան մինչեւ Կակատ, ածկեց հետո թույլ տալով, որ ֆրանսական եւ անգլիական ուժերը արդեն մտնեին իրենց ընտանոթներով եւ այլ բաժանմունքներով։ Արարայի բարձունքը գրավվեցավ եւ ինչպես ասենք, հետեւաբար միջին արևելքի թիրքերը խախտվեցան Օսմանյան բանակի եւ Դամասկոս, Բեյրութ մտնելը դաշնագից ուժերու արդեն հեշտացած էր։ Այս տեղի ունեցավ 19 սեպտեմբեր 1918-ին։ Գրավվեցավ Արարայի բարձունքը, ածկեց հետո արևելյան լեգիոնը անգլիական եւ ֆրանսական բանակին հետ ուղվեցան դեպի Դամասկոս, Բեյրութ, հետո գացին դեպի Կիլիկիա։ Ուրեմն սա է ընդհանրապես հագիրջ պատմությունը, ինչու գուզենք այսօր շեշտել, պարզապես ընդգծելու համար այն իրողությունը, որ հայերս երբ որոշած ենք թիմադրել, երբ որոշած ենք գրվել, գրծած ենք հաղթանակ արսանակրել, նույնիսկ ոչ միայն հայերու համար, ցանկացած ճակատի վրա կարողությունը ունեին հայերը, քան որ հողի դերերն են, փնիկը միշտ ուրիշ ձևով կգրվի, փնիկը կգրվի իր հողը պաշտպանելու համար, իր հողը ազատագրելու համար։ Եկվորն է, որ այդ կանալ շահակրկրված չէ այդ գրիվը մղելով, ադոր համար փնիկը ունի իր առավելությունը եւ մանավանդ հայ զինվորը։ Այստեղ գուզեմ հիշել բարսիկ թագավորներեն մեկը, անունը չեմ հիշեր, ասած է, որ հայուն ճակատամարտի թաշտի վրա կարելի չէ հաղթել, հայուն կարելի է հաղթել միայն խաբեբայությամբ, խապկանքներով։ Հայուն կրնանք խապել եւ հաղթել հայուն, բայց ճակատամարտի քետնի վրա կարելի չէ։ Գերեվա մեր ժողովուրդը արդեն պատմության ընթացքին ցուցաբերած է այդ ճակատագրական ճակատամարտերու ընթացքին ցուցաբերած է որոշ ունակություն եւ բացարի կարողություն։ Այս ձևով ուրեմն այդ մուսալերան հայերը սուրյացիներու մասնակցությամբ ազատագրեցին Պաղեստինը, հետո ուղվեցան Կիլիկիա եւ մտան ազատագրողներու մուտք, գործեցին Կիլիկիա 28 նոյեմբեր 1918-ին։ Իհարկե այն համաձայնությունը, որ Բոսնուբար Փաշան կնքած էր ֆրանսացիներու եւ անգլիացիներու հետ, այնտեղ հստակ հաստատված էր, թե ինչ է վարտաբերությունը այս արևելյան գունդին, լեգիոնին։ Նշված էր 3 կետ. առաջինը, որ կգրվի միան Օսմանյան բանակի թեմ, երկրորդը նպատակն է ազատագրել Կիլիկիա, իսկ երրորդը, ամենակարևորը, Ֆրանսիա եւ Անգլիա համաձայնեցան ընդունել, որ այս
արևելյան գունդը գտարնա աբակա հայկական բեդության ազգային բանակի գորիզը, սկիզբը, գունդը։ Այդ նպատակով իսկ Գիլիգյան մտնել է, գործը ավարտել է, հետո շուտով 1 փետրվար 1919-ին արևելյան գունդը կգոչվի հայկական լեգիոն, հայկական գունդ, քանի որ պիտի դառնար ապակա հայկական պետության ազգային բանակի գորիզը։ Բաժնվեցան սուրյացիները հայերեն, արդեն գործընթացնալը սկսած էր 1919-ի սկիզբը հունվարին Փարիզի խաղաղության կոնֆերանսի մեջ, 30 հոկտեմբեր 1918-ին Մուդրոսի զինաթաթարի պայմանագրությունը ստորագրված էր, Օսմանյան կայսրությունը հանձնված էր, ամեն ինչ կընթանար թեպի Օսմանյան կայսրության տարածքները իր դերերուն վերադարձնել և այդ տարածքներու վրա նոր պետություններ, դեղի ժողովուրդները իրենց անկախությունը վայելեին, ներառյալ իհարկե հայությունը։ Ուրեմն Փարիզի կոնֆերանսի մեջ այդպես ընթացան բանակցությունները և քննարկումները, որ չընդգրկվեցավ Գիլիգյան Սևրի թաշնակրի մեջ և հետևաբար Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի մեջ, քանի որ արդեն ազատագրված էր։ Եվ եթե գիշենք, 4 օգոստոս 1920-ին Գիլիգյո անկախության հռչակագիրը հրապարակվեցավ Գիլիգյո ազգային խորհրդի կողմէ, 6 օր հետո 10 օգոստոսին Սևրի թաշնակիրը ստորագրվեցավ։ Այսինքն, երբ որ Սևրի թաշնակիրը կպատրաստվեր, արդեն Գիլիգյան ազատագրված էր։ Ինչպես Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրի 98-րդ դարետարձի օրը, մի քանի օր առաջ, 22 նոյեմբերին, ասինք, որ այդտեղ գար այլ ծրագիրը, թաքնված ծրագիրը, պանթուրանիզմն էր, որ արդեն 1800-ի գեսերեն Ադոր կարոզչությունը արդեն կընթանար, պետք էր ստեղծվեր այնպիսի կոդիմը, հողային շարնակգողություն ունեցող հողային տարածքը պետք էր ստեղծվեր, որ կսկսեր Թուրքիայով մինչև Միջին Ասիա, մինչև Իգուրներու տարածաշրջանը Չինաստանի արևմտյան կողմը։ Այդ կոդին, թրքախոսներու կոդին, պիտի մեկուսացներ Ռուսաստանը և Չինաստանը պիտի պահեր այդ ճանապարհը իշխողներու ողորմության տակ։ Այդ ծրագիրը լրիվ այլ ծրագիր է, քան Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը և Գիլիգյո անկախության հռչակագիրը։ Այդ տեսակ խնդիրներ պիտի խոչընդոտեին պանթուրանիզմի ծրագիրը։ Ուրեմն, ստորագրելով Հայաստան պետության ճանաչումը Փարիզի կոնֆերանսի մեջ, ստորագրելով Սևրի թաշնակիրը, ստորագրելով իրավարար վճիրի թիմումները, հետո իրավարար վճիրի գայացումը, այդ բոլորը գնաց դեպի արևմտյան Հայաստանի իրականացում, իհարկե Գիլիգյանալ կողքին, ներառյալ, բայց մյուս կողմեն, ովքեր գետամնթեին պանթուրանիզմի ծրագիրը և ունեին հետին օրագարկ, թաքուն գերբով արդեն սկսած էին աշխատել գետնի վրա, հագա հայկական ոյև եմեկ կոյություն կամ նոր էյակ ստեղծելու գործընթացին, թե Գիլիգյա, թե արևմտյան Հայաստան, այդտեղ հայություն, կոյություն պետք չէ ունենա, շատ հստակ է և դպավորիչ Լորենս օֆ Արեբիա, Արեբիայի Լորենսի հարցազրույցը, որ 1919-ին դվավ ամերիկացի թղթակիցին։ Այնտեղ ամեն ինչ կա, ամեն ինչ կբացատրվի, կարծեք սևով մը վախալ գար այդ ծրագրի դերերու մոտ, որ հայը եթե ազատ թողնվի, անկախ, ինչ-որ իր
բնական կյանքը եթե թողեն հայերուն, որ ապրին, աշխարհ պիտի դիրեն հայերը։ Այդ տեսակ կարծիք կար, այդ տեսակ դպավորություն կար, գրնալալ հայերը այդպես դպավորած էին աշխարհին։ Ուրեմն հայերը պետք էր ոչնչանային, ուրեմն ուր մնաց իրենց պետություն դրվի, թե Արևմտյան Հայաստան դրվի, թե Կիլիկիա դրվի։ Այս մտայնությամբ և այս դրամատրության մեջ Մուստաֆա Քեմալ Աթաթյուրքի պես մարդ կարողացավ այդտեղ թաշնագից պետություններու բանակներու ներկայությամբ ինքը կարողացավ իր զինյալ չոգատները ստեղծել, այդ զինյալ չոգատները ստացան զենք, մթերք, զրահ, ծնտանոթներ, փամփուշտ, ցիեր, ամեն տեսակի օժանդակությունը ստացան։ Իհարկե այդ փանթորանական ծրագրի հովանավորներու կողմ է։ Եվ ազատորեն սկսան, ոչ թե սկսան, շարունակեցին հայերու թեմ չարտերը, հայերու տարածքները ներխուժել, չնայած որ 22 նոյեմբերին պետք էր, որ անմիջապես, այդպես է փոխանցագությունը իրավարար վճիրի, որ անմիջապես պետք էին հայկական կողմի տարածքները թրքական կողմը հաջորդ օրնից կանցներ հայկական կողմին։ Երևութաբար այդպես կընթանային զարգացումները, իսկ քետնի վրա Քեմալ Աթաթյուրքը գաշխատեր լրիվ տարբեր ուղությամբ։ Հիմա սա ամենքն իսկ գիտենք, 10 անգամ խոսած ենք, 100 անգամ խոսած ենք, բայց պետք էր, որ մեկ հատ միևս անգամ միևս այս բոլորը հիշեինք։ 20 հոկտեմբեր 2021-ին ֆրանսական կողմը Անգորայի պայմանագրությունը ստորագրեց թրքական կողմին հետ, ըստ որուն պետք էր, որ հանձներ Կիլիկիան Թուրքիոյ։ Ֆրանսան մինչ այդ Կիլիկիոյ պաշտպանության բարտականությունը վերցուցած էր, մանդատից տեսքով, մանդատ չէ, բայց հովանավորության դագ էր, իր հսկողության դագ էր, իր պաշտպանության դագ էր, այդի արդեն որոշված էր Սայքս-Պիկոյի պայմանագրության մեջ Ֆրանսիայի և Անգլիայի միջև, որու մասին դեղյակ էր նաև Ռուսաստանը։ Ուրեմն Ֆրանսան այդ հսկողության դերեղող կողմը ստորագրեց Անգորայի պայմանագիրը ու հանձնեց Կիլիկիան Թուրքիոյ։ Նույն իսկ անգլիական կողմը ճշգոհ էր այդ պայմանագրությանը, քանի որ այդտեղ կային երկաթուղակից, որը ֆրանսական հսկողության տակ, ուրեմն թաշնագից պետություններուն ինչ-որ երաշխիքներ դրված էր, որ այդ քիծը ապահով մնա և անվտանգ մնա։ Այս ձևով, երբ որ Կիլիկիան կհանձնվի թրքական կողմին, ուրեմն Ֆրանսիայի այդ երաշխիքը կվերացվի այդ երկաթուղակիցի վրա, քանի որ այդ երկաթուղակիցը անցավ թրքական կողմ, և թրքական կողմի հետ այսօր պիտի անգամ միևս վերստին թաշնագից պետությունները և այլ պետությունները համաձայնության կան այդ երկաթուղակիցի ապահովման կամ անվտանգության վերաբերյալ։ Այդի մեկ, երկրորդ, 2015-ին Լոնդոնի մեջ պայմանավորություն կար երագի երկողմանի թաշնության, որ կբարունակեր Անգլիա, Ֆրանսիա և Ռուսաստան։ Այնտեղ միասին համաձայնած էին, որ ովևէ կողմ, այս երեք կողմերեն, իրավունք չունի մյուս երկու կողմերեն անկախ պայմանագրություններ ստորագրել տարածաշրջանի մեջ։ Ուրեմն Ֆրանսան գարկ մխախտումներով հանձնեց Կիլիկիան, ինչպես բոլոր անցուդարձ հարցերը այդ կեց հետո, միջազգային օրենքի խախտում է, միջազգային ճանաչումներու խախտում է, իրավարար վճիրի խախտում է, խախտումներու երկար ցանկ մնե Արևմտյան Հայաստանի իրականացման թեմ դեղի ունեցած բոլոր իրողությունները, ամեն ինչի խախտում է։ Հիմա
Անցան 100 տարիներ։ Սուրյո պատերազմը 8-րդ տարին է այսօր։ Սուրյական բանակը իհարկե վերջին 3 տարվա ընթացքում ռուսական զինվորական միջամտության հետո գետնի վրա ինչ որ հաջողություններ արձանագրեց հիմնական տերորիստական այդ խումբերուտեմ գրվելով եւ քայլ առ քայլ մայրաքաղաքի շուրջեն հերացնելով սուրյո հարավեն հերացնելով մեջտեղի տարածքներեն հերացնելով բոլորը քշեց դեպի Իդլիբ։ Իդլիբը սուրյո հյուսիսային արևմտյան գողմն է, որ ուղագի Ալեքսանդրետի հետ, այսինքն Իսկանդարունի հետ, որ Գիլիգյոմաս կգազմի, սահմանի վրա է Իդլիբը։ Իդլիբը թե քաղաք է եւ թե նահանգ է։ Ուրեմն այդտեղ հավաքված էին, հավաքված են մինչև այսօր բոլոր տերորիստները, ներառյալ Իգուրի տերորիստները, որոնք հազարներով եկած են իրենց թուրք եղբայրներուն օգնելու եւ ուղիղ թրքական իշխանություններու հրամանադարության դակ կգործեն, այդտեղ կան ծայրահեղական իսլամական տերորիստներ, ոչ իսլամական պետությունը, իսլամական պետությունը արդեն բավականին ոչնչացած է, քիչ մ այսօր կան սուրյական եւ Իրաքի սահմաններու վրա, բայց այդ կան արդեն աստեցություն չունեն, այստեղ պետք է իմանանք այդ տերորիստական խումբերու իսկական փնույթը։ Իսլամական պետությունը այնպիսի տերորիստական խմբակցություն մներ, որ բոլորին դրամատրված էր, այսինքն բոլոր կողմերը, որոնք ուզեին սուրյոթեմ այդ պատերազմը դանիլ, բոլորն ալ գրնային կորզածել իսլամական պետությունը, զենք կուտային, ցուցմունք կուտային, այսքան որոշ կողմեր տարածաշրջանի մեջ, այսինչ պետություններ, որ իրենց ցուցմունք կուտար ուրիշ տարածքներում մեջ, սուրյո իհարկե տարածքներ են ներս, ուրիշ պետություն, բոլորը գրնային այդ հնարավորությունը օգտագործել։ Իսկ այսօր հիմնական այդ խումբը, որ Իդլիբի մեջ է, որու համար աշխարհ մտահոգված է, այդ խմբակցությունը, որ գոչվի Ջաբհեթ ալ-Նուսրա, ստացած է տարբեր-տարբեր անուններ, բայց միևնույնն է, այդ խմբակցությունը կպատկանի ուղիղ համաշխարհային քերհզոր պետությանը, որու անունը չի հիշվիր սուրյո կոնֆլիկտի ընթացքին, այդոնք միշտ կգործեն վարակույրներու եդևեն։ Ուրեմն Թուրքիան այսօր այդ պետության գամագադարն է։ Հասկնանք, չհասկնանք, ըմբռնենք, չըմբռնենք, դրամապանական համարենք, թե ոչ դրամապանական, կորզնական կարևոր խնդիր մնա, որ ես այսօր գսեմ։ Թուրքիան պետք է պաշտպանի այդ իսլամական չոգադը, Ջաբհեթ ալ-Նուսրա գոչվածը։ Բազմաթիվ փորձեր եղան Ռուսաստանի, Բարսկաստանի կողմեն Թուրքիո հետ որոշ համաձայնություն գնքել այդ հարցը լուծելու ուղղությամբ։ Թուրքիա իհարկե վերջը իր քերակույն շահերն են կարևորը, բահեր գուկա, որ նույնիսկ իրեն աշխատացնողի շահերուն թեմալ եթե պետք է աշխատիլ, Թուրքիան կարող է երթ այդ տեսակ գործարկի։ Ուրեմն նեղ գացության մեջ գտնվեցավ Թուրքիան, քանի որ մեկ կողմեն պետք է Ռուսաստանի եւ Բարսկաստանի հետ որոշ չափով համաձայնության կա, մյուս կողմեն ինքը չի գրնար իր հովանավորի քաղաքական եւ ամեն ինչով հովանավորի պատկանող այդ չոգադեն, այսինքն իր հովանավորությունը կամ իր հսկողությունը վերցնե։ Բայց ստիպված սուրյո բանակի գետնի վրա հաջողություններու
զարգացումներ այնպեսի մփերին, որ եկավ Սուրիական բանակը եւ բաշարեց Իդլիբը։ Եվ ուղիղ որոշումը արդեն գայացած էր, որ պիտի մտնեն եւ պիտի չախչախեին այդ տերորիստական խումբին։ Այնտեղ մտան դիվանագիտական խիստ խտացված բանակցություններ, վարակույրներուն Եդևը, որ ընդհանրապես մամուլանոր մասին չի խոսիր, ուրեմն պետք էր որոշ համաձայնությամբ հասնեին, որ Սուրիական բանակը չի մտնի այդ տարածքը։ Եվ այդտեղ գոյություն ունեցող կամ աբավինող տերորիստները ինչ որ ձևով մը ուրիշ տեղ փոխադրվեին, կամ որ պետք են իրենց աշխատացնող կողմի համար պետք են շատ բարձր մարզված մագարտակով տերորիստներ են, միջազգային մագարտակով հոգչեթե Թուրսեն որպես իսլամիստ գահակվին, բայց իրենք նույնիսկ մարմնի գառույցով դարբեր դեսագի տերորիստներ են։ Ուրեմն դեղի ունեցավ 15 սեպտեմբեր 2018-ին Սոչիի մեջ, Ռուսաստանի եւ Թուրքիո մեջ այդ համաձայնությունը, ըստ որուն Իդլիբի մեջ ինչ որ Սուրիական բանակի եւ տերորիստներու միջև պետք էր 15-20 կիլոմետրնոց կոդիմը ստեղծվեր Թուրքիո իհարկե միջամդությամբ եւ վերահսկողությամբ, 10 հոկտեմբերին այս տարվա պետք էր, որ այդ զոնեն, այդ կոդիեն ձանր հրետանին եւ զինամթերքը փոխադրվեր դեպի ներս, դեպի ավելի Իդլիբի մյուս կողմը, իսկ 15 հոկտեմբերին պետք էր այդ կոդին լրիվ մակրվածը լար եւ ոչ մեկ տերորիստ այդտեղ գոյություն չունենար։ Այդ էր համաձայնությունը։ Իսկ բանակցություններու ընթացքին հետաքրքրական է, երբ որ ռուսական կողմը կհարցնի թուրքական կողմին, որ այդ տերորիստները, որ պիտի Իդլիբից վերջո դուրս գան, ուր պիտանիկ, մենք պետք է իմանանք, Թուրքիան գսե դեպի Գիլիգիա, դեպի Գիլիգիա։ Իհարկե Ռուսաստանը չընդունիր այդ լուծումը, ամենաբարձ, այսինքն վաճառապահանդյուն այն էր, որ հապա Գիլիգիո ժողովուրդը ուր պիտի տանիք, եթե տերորիստներ, կամ տերորիստներ այդտեղ տասնյակ հազարներով են, մի քանի հարյուր չեն, եւ ուր որ մտնեն գրնան ահրելի կյանքը բջացնել։ Ուրեմն Թուրքիան նեղ գացության մեջ է այսօր, չնայած թե արդակնով ուրիշ ելույթ կունենան Թուրքիո իշխանությունները, այսօր Թուրքիան լուրջ խնդիրի առջև է, հենց Թուրքիո այսպես կոչված հողային ամբողջականության նկատմամբ շատ մեծ սկացողություն կա եւ շատ մեծ սկայնություն կա։ Մեր հաշվարկներով եւ մեր քննադատանքով մենք դժվար տեսանք, թե ինչպես պիտի գրնա Թուրքիան Սոչիի պայմանագրությունը, համաձայնությունը Ռուսաստանի Դաշնության հետ իրականացնի, դրամապանական չէր, քանի որ Աֆրին մտած թրկական ուժերը եւ Մամբեժի մեջ ինչ որ աստեցության մեկ մաս իրենք ամերիկացիներու հետ համաձայնելով ցերկ բերած են, Իդլիբի մեջ իրենց տերորիստները կամ իրենց հովանավորներու տերորիստներու չոգատները, այս թիրքերեն ոևե նահանջ, այսինքն հետ քաշվիլ Սուրիական հողերեն դուրս, Թուրքիո համար շատ հստակ է այն վտանգը, որ այդ իրենց նահանջը չգանկնի Սուրիո եւ թուրքական սահմաններուն, այլ կլդորվի դեպի ներս։ Այդ մտավախությունը իրենց մոտ շատ հստակ է։ Ուրեմն այսօր Թուրքիան իրոք գոյության խնդիրի առջև կանգնած է, ոչ թե Թուրքիան պիտի չգոյանա կամ վերացվի, չէ, բայց իր ճակերտներու մեջ դրված, կամ որ մենք չենք ընդունիր այդ եզրույթը, իր հողային ամբողջականության մասին է խոսքը։ Երեսուն հոկտեմբեր 2018-ին Արևմտյան Հայաստանի կառավարությունը շատ կարևոր քայլ մը արավ։ Այդ քայլի մասին խոսել է առաջ
քիչ մը գուզեմ հագիր նախապան անել գիլիգյո ազատագրումը որ տեղի ունեցավ հայկական եւ սուրյական գամավորներու եւ գրվողներու զինվորներու ցերկով այսօր սուրյա եւս շահակրկրված է գիլիգյո ազատագրումը այս իրողությունը իմանալով եւ մենք շատ ծերտ գաբեր ունինք տարածաշրջանի մեջ թե ժողովրդական կետնի վրա եւ թե պաշտոնական կետնի վրա ուրեմն որոշեցինք մենք որ գիլիգյո ազգային խորհուրդը պետք է որ վերագանքնվի մենք ունինք գիլիգյո հայոց ազգային խորհուրդը բայց գիլիգյո հայոց ազգային խորհուրդը գարիկ ունի հողի գարիկ ունի տարածքի որտեղ կարողանա ինքը իր քաղաքական աշխատանքը տանի այդ տարածքը պիտի ապահովվեր դեղի ուժերու հետ վերագանքնելով գիլիգյո ընդանուր ամբողջական ազգային խորհուրդը այդ օդիամ մենք մոտ 1 տարի աշխատանք դարինք տարածաշրջանի մեր գաբերու հետ մեր բարեկամներու հետ որոնց հետ մենք այսօր չէ որ հարաբերության մեջ ենք տասնյակ տարիներու հարաբերություններ կան որոնք բոլորը կորզի ցնելով այդ 1 տարվա ընթացքին գրցանք հղել նման միտքը ուրեմն այդ միտքը դարձավ իրականություն սա առաջին անգամն է որ կհայտարարենք 30 հոկտեմբեր 2018-ին այսինքն ճիշտ մուդրոսի զինաթաթարի պայմանագրության 100-ամյակի օրը Բեյրութի մեջ հրճագեցինք գիլիգյո ամբողջական ազգային խորհրդի հիմնադրման առաջին ակտը այդ ամբողջական ազգային խորհրդի փաղաթրիչները մեզ-մեզ-զատ այսօր պիտի չի հրաբարագենք այդ պիտի հրաբարագվի ամենաշատ 2019-ի հունվարի վերջավորության փետրվարի սկիզբը երբ դեղի պիտի ունենա ընդհանուր հիմնադիր համակումարը որ մե անդին պիտի պաշտոնապես այդ ազգային խորհուրդը արդեն կետնի վրա քաղաքական էյագի վերածվի որը պիտի աշխատի քաղաքական դաշտի վրա նպատակ ունենալով գիլիգյո ազատագրումը Այստեղ ես կրնամ բացահայտել, որ տարածաշրջանի մեջ մեզ բնական ճաշնագից եղող սուրիացի եւ արաբ եւ այլ փաղաթրիչներ սուրիակներ, այսինքն սուրյանիներ, այսինքն արամիները, որոնք փնիկ են գիլիգյո մեջ, որոնք 1920-ի ազգային խորհրդի մեջ անդամ էին, ասորիներ եւ այլեր փնիկներ են, բոլորը փնիկներ են եւ մեր հետ հազարավոր տարիներ ապրած են գիլիգյո տարածքի մեջ ուրեմն այդ ուժերու հետ որ մենք հիմնադրեցինք ամբողջական գիլիգյո ազգային խորհուրդը անվերաբախ մեր ազգային քերակույն շահերուն հետ են եւ առանց թաքցնելու ճակատին բաց հայտարարած են որ գիլիգյո ազատագրման հարցի մեջ կողք-կողքի ենք մեր հայ եղբայրներուն հետ։ Եվ այդ գողմերը գներեք այսօր անունը չդալուս համար այդ գողմերու այսօր Սուրյո պատերազմի մեջ, Սուրյո վրա հրճակված համաշխարհային պատերազմին մեջ, Սուրյո բանակի կողքին գդրիչ գրվող գողմեր են։ Այսինքն մեծ փորձառություն ունինք հետնի վրա 8 տարի է ի վեր։ Խոսքը իհարկե Հուզբալլայի մասին չէ, քանի որ գիլիգյո հետ կապ չունի Հուզբալլան, ուրիշ ուժերու մասին է։ Եվ կան այլ ուժեր, որոնք արևելյան թեգուզ մեկ մասը գրոնական իմաստով, բայց արևելյան բնիկությունը պաշտպանող ուժեր են, օրինակ օրթոդոքս գուսակցությունը, որ ուղիղ գաբի մեջ է
ռուսական օրթոդոքս եկեղեցիի հետ, այս բոլորը մեր հետ շատ լավ գսկան Գիլիկիո ազատագրման անհրաժեշտության բահը։ Բոլորը կգիտակցին, որ այսօր է այդ բահը, բոլորը կգիտակցին, որ հայերն է, որ պետք է առաջադարը ըլլային, և շատ խանդավար են մեր առաջարկով, մեր նախաձեռնությամբ, ու նույն այդ խանդավառությամբ պատրաստակամություն արդեն ցուցաբերեցին և ընելիք շատ գործ ունենք միասին Գիլիկիո վերաբերյալ մեր եկող հանքրվանին մեր աշխատանքները դանելու հարցով։ Ինչս էլ գուզեմ, պատմականը մենք կրնանք միշտ գրկնել ու գրկնել ու գրկնել, մենք գործնական քայլերու արդեն անցած ենք։ Պատմականը գրկնելով մենք միան գրնանք պատմականը գրկնել, մենք դեղ չենք կրնար հասնել, մենք հետնի վրա աշխատանքի գարիկը ունինք, այն ինչ որը սկսանք, հիմա ափսոս գուզեինք ավելի լայնածավալ հայկական ներդրումը լար այս գործունեության մեջ, մանավանդ, Գիլիկիո հետ կապ ունեցող այսօր բացի մեզմ է իհարկե Գիլիկիո հայոց ազգային խորհուրդը և հիմա Գիլիկիո ամբողջական ազգային խորհուրդ են, տասնյակ դարիներ գոյություն ունեցած է մեծի դանն Գիլիկիո ինչ-որ կաթողիկոս հարանը, ուրիշ գարույթ չկար, որ Գիլիկիո հետ կապ ունի։ Կաթողիկոս հարանը իհարկե վերջը վերջո, այսինքն շատ բան ակնկալել պետք է, չէ՞ որ վերջը վերջո կրոնական գարույց է, բայց մեր մոտ չէ որ միշտ մենք կրոնականը և ազգայինը իրար հետ կապած ենք, գերեվա ակնկալելիքները շատ էին, այն ինչ որ չէր կարող Գիլիկիո կաթողիկոս հարանի աթորը այդ ակնկալումները կոհացնել, բավարարված էր վերջերս ինչ որ գալվածային խնդիրներ փորձեց լուծել կրոնական գալվածներու վերաբերյալ, թադերովը սպահվեցավ, թադերը վնասեց, հասկնալի, այս բոլորը հասկնալի է, բայց հասկնալի չէ, եթե որ գործի գղերականությունը այսօր ինչ որ քաղաքական դաշտի վրա ասելիք ունենա, հասկնալի չէ, եթե ուներ ասելիք քաղաքական դաշտի վրա ինչ կվերաբերի Գիլիկիո, ինչու տասնամյակ դարիներ շարունակ չսավ այդ ասելիքը, ինչու այսօր, եթե որ արդեն Գիլիկիո ազգային խորհուրդ կա, քաղաքական ուժերը փաղկացած, կետնի վրա այլ ունակություն ունեցող, կարողություններ ունեցող ուժերու հետ, եվ որ այս տեսակ գարույց մթուրսկու կա, նոր գսկսի գղերական ինչ-որ գարույցը սպահվել Գիլիկիո հարցով և առավել մեզի թաս դալ կփորձեն, ասելով, որ չէ, իրավունքները չեն իրականացվիր, իրավունքները կբահանջվին, ճիշտ մեր ասածին հակառակը, մենք կսենք մենք բահանջք չենք ներկայացնել, մենք իրականացնենք կետնի վրա, ինչպես որ ըրինք 30 հոկտեմբեր 2018-ին, բարոնայք, մեզ կփորձեի հետ վերադարձնել, որ չէ, կբահանջվին, լավ, եթե կբահանջվին, դուք ինչ բահանջացեք մինչև հիմա, 70, 80, 90, 100 տարի, ինչ հրաձեք, ինչ պահանջածեք, կալվածներ ու վնասեցիք թադը, կաչալերիչ օրինակ չեք կարող մեզ այսօր մատուցել։ Մենք կցանգանանք, որ մեր բոլոր գարույցները մնան իրենց հեղինակության մեջ, մենք գլանք իրարու գողագից, յուրականչյուրս իմանալով իր աշխատելու և գործունեության դաշտը ճիշտ ձևով, բոլորին պետք կգա, բոլորին կարիք կգա, բայց ամեն մեկը իր դաշտի մեջ։ Ուրեմն հարազատներ, Գիլիկիո ազգային խորհուրդը այսօր իրականություն է, 2019-ին շատ բան պիտի լսվի Գիլիկիո ազգային խորհուրդի գործունեության մասին, պիտի հետևինք և պիտի աջակցենք բոլորնիս,
վերջը վերջո սա սրբազան աշխատանքն է եւ մեր մեծն հայքի, մեր հայկական լեռնաշխարի կարևոր մասերեն մեկն է Գիլիգյան։ Պիտի չմոռնանք, ինչպես որ 100 տարի առաջ մենք կարողացանք մի քանի հազար զինվորով դաբալել Օսմանյան բանակը եւ ազատագրել Գիլիգյան, իհարկե սկիզբ թիմադրել, հետո յետ վերադառնալու ազատագրել, այսօր 100 տարի հետո գրնալալ բայկարի ուղիները դարբեր են, բայց ոչ մեկ ուղի բացառված չէ, այսօր բոլոր հնարավոր ուղիները սեղանի վրա դրված են։ Մենք պիտի ազատագրենք Գիլիգյան ովևէ միջոցով, իհարկե գնախնդրենք խաղաղ միջոցներով լա։ Դարաձաշրջանի մեծ զարգացումները ինպաստ մեզի են, հայության են, մեր բնական ճաշնագիցները այսօր քետնի վրա իրենք խոսք ունեն ասելու, արյան քնով փաստեցին այդ իրենց հողի կարճածը լալը եւ իրենք բարձրացան հայդարարեն, գսեն մենք հայերուն հետ ենք։ Խնդրեմ, թող լան ուրիշ կողմեր, որ բացահայտ այդպես ասեն մենք հայերուն հետ ենք եւ մենք բոլորին հետ պատրաստ ենք լավը լալու։ Մենք շատ սպասեցինք, ժամանակին ասինք, թե ոչինչ, այդ բոլոր գողմերը, որոնք միջսեմ իրենք էին ծրագրողը հայոց չարտերուն, ասենք համացայն էին, որ չարտերը դեղի ունենա, աչկերնին փակած էին չարտերուն նկատմամբ։ Բազմիցս առաջարկած ենք, որ թող այդ գողմերը բոլոր հանցանքը բերնեն Թուրքիո վրա եւ Թուրքիո քինը վճարեցնել դան, իրավունքները վերադարձնելով փունդերերուն, հայերուն, եւ մենք իրենց կօգնենք այդ գործընթացի մեջ։ Այո, ասենք Թուրքն է միայն հանցավորը, Թուրքեն անտին հանցավորներ չկան, մենք պատրաստակամություն ցուցաբերեցինք, բայց դիմացը արդեն գտեսնենք, որ միան փանթուրանիզմն է իրենց հետաքրքրողը։ Եթե միան փանթուրանիզմն է ցեզ հետաքրքրողը, բարոնայք, ուրեմն մենք ալ պիտի հետաքրքրվենք մեր ազգային քերակուն շահերով։ Մենք ուզեցինք, որ Արևմտյան Հայաստանը Գիլիգյան լա համաշխարային համադեղման ներտաշնագության վայր, բայց դուք գտնեք փանթուրանիզմի ծրագրի իրականացման վրա։ Թուրքիան բացահայտ գսե, որ իրենք ինչ որ ազգային պակտը պիտի իրական, ազգային պակտը ուրիշ բան չէ, կամ փանթուրանիզմը, եթե կարդեսը գտեսնեք, այդ հողային ամբողջականությունն է, որ որոշ կարդեսներու մեջ Արևելյան Հայաստանը ինչ որ դուրս կմնա ասկայն փակտի կարդեսեն, ուրիշ կարդեսներու մեջ Արևելյան Արևմտյան չի գա մինչև Ադրբեջան ասկայն փակտի կարդեսի մաս կգազմե։ Էրդողանը բազմիցս դասնյակ արիտներով հաստատած է, բնտած է, ընդգծած է, որ ասկայն փակտն է իր միակ ուղին, որու կխթանեն եւ կսադարեն այդ միջազգային ուժերը։ Այսօր իբրև թե Ամերիկա եւ Թուրքիա ինչ որ անհամացայնության մեջ են, Սուրյո հյուսիսը, իրականության մեջ երկուքն են խաղը խաղան։ Ամերիկյան ուժերը գսե, որքան ադեմ, որ թուրքերը Սուրյո հողերու վրա գոյություն ունին, մենք քուրդերուն պաշտպանելու համար պետք է այստեղ մնանք, թուրքերը գսեն, որ որքան ադեմ, որ քուրդերը պաշտպանված են ամերիկյան զորքերով, ուրեմն մենք պիտի մնանք Սուրյո սահմաններեն ներս։ Մինչ այն քուրդերուն, որ ամերիկացիները կպաշտպանեն իբրև թե, եւ իբրև թե թուրքերը թեմ են եւ տերորիստ կհամարեն, այդ քուրդերուն զենք զինամթերքը ինջիրլիկի խարիսխեն է, որ գհասնին թրքական հողերու վրա ճագերդված եւ կփոխանցվին քուրդերուն Թուրքիո հսկողության դակ։ Այսօր Թուրքիան արդեն դակնաբի մեջ է, մանավանդ մի քանի օր առաջ Հալեբի վրա քիմիական հարցագում դեղի ունենալը հետո։ Այդ նույն Իդլիբի մեջ մեկուսացված տերորիստները հրտիրներով քիմիական արգիլված ռումպեր գարցագեն
հալեբի թաղամասներու, խաղաղ եւ քաղաքացիներով բնակված թաղամասներու վրա։ 160-ը ավելի զոհ գա, վիրավոր եւ մահացած։ Հիմա հարցը այստեղ կգայանա։ Այդ տերորիստները ոչինչ կգրնան ընել այդ ուղությամբ, այսինքն հալեբի վրա նման հարցակում իրականացնելու հարցով, առանց Թուրքիո ամենաբարձր իշխանության համաձայնության։ Ուրեմն Էրդողան ոչ թե միայն Սոչիի պայմանավորությունը, համաձայնությունը Ռուսաստանի Տաշնության հետ չգադարեց, բոլոր ժամկետները անցան, այլև Գարդոնե այդ տերորիստներուն, որ Հալեբի վրա նման հարցակում ծերնարգեն։ Թուրքիան իհարկե գրնա ասել, որ ես լուր չունեի։ Եթե լուր չունեի, ուրեմն ուր է կուվեր հսկողությունը այդ տերորիստներու վրա։ Դակնամբի մեջ է այսօր։ Վաղը ինչ դեղի գրնա ունենալ, ոչ ոք գիտե։ Եկող օրերը հղի են նորություններով եւ անակնկալներով։ Տեսնենք, թե ինչպես պիտի Ռուսաստանը Թուրքիո այս արարքին դիմաց դիրքորոշվի։ Միշտ մենք կսենք, Թուրքիա եւ Ռուսաստան չուր եւ յուղ է, իրար հետ չեն գրնար յոլա երթալ, չեն գրնար ոչ մի բան ծրագրել, մանավանդ տարածաշրջանի ապակայի վերաբերյալ։ Թուրքիան բազմիցս փաստեց, որ ինքը տարածաշրջանի անկայունությունը երաշխավորող ուժ է, կորձիկ մնե Թուրսի հովանավորներուն։ Հիմա Թուրսի մասին ալ երկու փարով գանտրատարնամ ու վերջ։ Թուրքիան չի գրնար տարածաշրջանի ապական մշակելու գործընթացի մեջ ոչ մեկ տրական թեր ունենալ։ Սա փաստ է արդեն։ Եմ մենք չէ, որ կփաստենք, թուրքը ինքն է, որ կփաստե այդ իրողությունը։ Ուրեմն, եթե ինքը ապական մշակելու մեջ թերակադարում պիտի չի գրնա ունենալ, ուրեմն մենք պատրաստ պիտի ելնանք, որ մենք մեր պատասխանությունները վերցնենք եւ մենք կդարենք մեր թերը։ Ալլա գիլիգյո նկատմամբ, ալլա արևմտյան Հայաստան նկատմամբ։ Այստեղ մի բան հիշեմ, որ մի քանի անգամ էի Թուրքիո հովանավորները այս ան մեկ պատմությունը պիտի պատմեմ։ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը մահանալ է մեկ օր առաջ, իր կով հրավիրե գանչե բիցեի, բայց ինքը գերեվա որ իրավունք չուներ գանչելու, գհրավիրե բրիտանացի դեսպանին։ Ուրեմն բժիշկներով շրջապատված իր մահվան անգոյնի վրա բժիշկներուն գսե դուրս եկեք, դեսպանին հետ գկիսվի իր մտահոգությունը, թե ով պիտի հաջորդե Աթաթուրքին Թուրքիո նախագահության թիրքի վրա։ Դեսպանը գարցնե ով ունի միտքիդ մեջ, Աթաթուրքը աչկերուն գնայի գսե տուն, պատկերացեք։ Թուրքիո նախագահը այդպես կպատկերացնե, որ իրեն հաջորդողը պիտի ըլլա Անգլիո դեսպանը։ Անգլիո դեսպանը իր պետության, երբ որ կհղի այս դեղեկանքը, գսի ասի գերեվա, որ դիվանագիտական աշխարհի մեջ ամենադարօրինակ դեղեկանքն է, որ ես կգնամ պատկերացնել։ Աթաթուրքը ինքը իհարկե ոչ թուրք էր, ոչ իսլամ էր, եւ ժամանակին ինքը առաջարկած էր, որ ինքը գախնի սպասարգության, բրիտանական գախնի սպասարգության մոտ ինչ որ աշխատեր։ Եվ գերեվա Արեբիո Լորանսը շատ մեծ թեր ունեցած է իրեն կրանցելու կամ ընդունելու հարցի մեջ։ Այսպեսով ավարտենք այսօրվա մեր զրույցը։ Միշտ հիշենք, որ չկա ոչինչ տարածաշրջանի մեջ, մանավանդ հայկական խնդիրներու վերաբերյալ, որ դարանջատված է մեկը մյուսին։ Արցախեն մինչև ցանկացած դեղ տարածաշրջանի մեջ այսօր ամեն օր ինչ դեղի գունենա մեկը մյուսին հետ կապ ունի։ Չլանք գույր, չգարձենք, որ գա միայն Հայաստան եւ ուրիշ բան կոյություն չունի աշխարի վրա։
Պանթուրանիզմը միշտ մեր միտքի մեջ թողմնա։ Արցախի հարցը շատ մեծ կապ ունի պանթուրանիզմի հետ։ Այդտեղ տարածքներ, ինչ որ փոխանակում, բոլոր այդ պանթուրանիզմական առաջարկներ են եւ լուծումներ են։ Ոևէ սանտիմետր, որ Արցախի հողեն գզիչվի, գնաբաստե պանթուրանիզմի եւ գվնասե արևմտյան Հայաստանին։ Հետևաբար հայության քերակույն շահերուն։ Դու քանդրադարձակ այդ ինգիլի կամ մյուս տերորիստական կազմակերպությունների անդամներին, որոնք Թուրքիա ինքը ընդունի իր դիպենդենս եւ չուզեր, որ իր սահմաններում վրա մնան։ Ես իմացած եմ, որ անոնցում եմ մեկ մասը ուղարգվին Նախճավան, որովհետև Նախճավանը ազատ կոդի է իրենց համար և պետք ունի Հայաստանին թեմ այդպիսի կարգողների։ Դրա մասին ինչ դերություն կարող ենք փոխանցել։ Նայեցեք, նախ նույնիսկ վերջին, ինչ որ շրջանառության մեջ մտավ, ինչ որ ռազմական շարժեր կա Նախիջևանին ներս, ինչ որ թրքական խարիսք այդտեղ կպատրաստվի, այդ բոլորը ինչ դեղի ունենա կամ ունեցած է, եթե ունեցած է, խիստ միջազգային օրենքի խախտում է, քան որ Նախիջևանի տարածքի մեջ ոչ մեկ ռազմական գործունեություն պետք է դեղի ունենա։ Առավել եթե տերորիստներ բերեն տնեն Նախճավանի մեջ, առավել խախտում մնե, որ Թուրքիան ինքնինքը չի գրնար նման որոշում կայացնի։ Եթե այդ տեսակ բան դեղի ունենա, մեր դեղեկություններն էլ այդպես կսեմ, որ ինչ որ մեկ մաս փոխադրված է արդեն, այդ կնշանակե, որ միջազգային ուժերու համաձայնության պեղած է։ Քանի որ այդ տերորիստները իրենց համար սուղ ապրանք է, դարիներով իրենք մարզած են, իրենց Կորան սորվեցուցած են, դարաձաշրջանի բոլոր քարտեզները սորվեցուցած են, նիստուգացը սորվեցուցած են, որպեսզի կարողանան ապրել։ Այդ ուժերը իրենք պետք է օգտագործեն ուրիշ դաշտերու վրա, օրինակ Բարսկաստան, ինչու՞ չէ։ Այդ ծրագիրը հետապնդողը պանթուրանական կվերադառնանք, պիտի շարունակե Երևան։ Այնինչ որ փորձանք է մարդկության գլխուն, քանի որ պիտի չի թողնվի իրենց, որ շարունակեն, նույնիսկ եթե ուղիղ արջագատման հասնի հարցը։ Ուրեմն այդ ուժերը շատ հնարավոր է, որ փոխադրվին Նախիջևան, նույնիսկ Ադրբեջան, այդ զանգեզուրի անցկը գուզեն իրենք ձեռք բերել սագամնացևով։ Եթե Հայաստանի իշխանությունները ստորագրեցին, ստորագրեցին, չստորագրեցին, ուրեմն տերորիստներու միջոցով։ Բայց այստեղ չի շփոթեն գալ։ Ով սա, որ այնինչ իրենք կծրագրեն, իրականանալիք է։ Այսօր ոչ Բարսկաստանը քնացած է, ոչ Ռուսաստանը, ոչ էլ Չինաստանը, թիվ մեկ շահակրկրվածը, որ պանթուրանիզմը չի կոյանա։ Ոչ ասուրյո, ոչ Իրաքի ժողովուրդը, իհարկե ոչ էլ հայությունը։ Հիմա գա այդպես իրողություն, միջազգային մեծ խախտում է, միջազգային օրենքի, եւ որը չի կարելի դեղի ունենալ առանց գարգմը քերհզոր պետություններու համաձայնության, ադալ իմանանք։ Այդպես թրքական կմահաճույք չէ տերորիստները փոխադրել Իդլիբեն Նախիջևան։ Ես հարցնեմ, կարելի է այսպես ասել, տանելու զուգահեռ, որ Հայաստանի հետ անկախության հետ լեգիոնը, որ պիտերներ հետագա բանակի կորուզը, ինքը դրսևորվեց Ղարաբաղյան պատերազմի ժամանակ այդ մեր անկախության բանակը իջոկատը, որտեղ հա ազգընդյանը, հա Ակմենակը, որ կրվում էին այդ բանակը, այդ իջոկատը, և հիմա այսօր Սուրիայում կրվող հայկական այդ իջոկատը, կարող ենք մենք տանենք զուգահեռ ու ասենք, որ Իրանք այսօր հանդիսանում են այդ հայկական լեգիոնի շարունակողները և հետագա բանակի կորիզը արդեն մեկը Հայաստանում, մեկը Սուրիայում արդեն դրված է։ Այո, նայեցեք, այդ հայկական լեգիոնի ոգին, ուղղությունը
Եվ քոյությունը, քոյություն ունի հայկական լեգիոնը այսօր, նույնիսկ դուներեն ներս, բահը գուկա, դունեն թուրս գուկա և գտրսևորվի։ Ասալան այդ տրսևորումները մեկն էր։ Ղարաբաղի ազատագրման համար աշխարի 4 կողմեն դարակիր հայության բավական մեծ թվով երդասարտության խուժելը դեպի Արցախ եւ գրիվներում մասնակցելը այդ տրսևորումներն մեկն էր։ Եվ այս տրսևորումները շատ ավելի գրնային ագնհայտը լալ, եթե ափսոս դարակիր հայության համայնքներեն ներս այդ գուսակցական խոչընդոտները եւ արգելանքները չլային, արգելված է հասարակության մեջ այդ տեսակ նյութեր խոսվի, ով որ գերտար գմարզվեր, ադոր վատ աչքով գնային։ Այդ հիմա ես երբ որ նյութ էի հավաքում, ես որ թանգարանում էի աշխատում, Ղարաբաղում, Ստեփանակերտում, 92-3 թվականին տեղի բնակչությունը ինձ ասում էր, ասալայի բանակը ստեղ կռվում է, իրանց համար այդ Լեոնիդ Ազգանձյանի ճոկատը, ասալայի բանակ էր, ես դրա համար եմ ասում, եթե մենք շարունակություն զուգահեռ տանենք, ուղղակի ասեմ, կորիզը արդեն դրվել էր, երկրորդը… Ցանկացած անունը գրնանք դալ, այդ տեսակ թրսևորման, գրնանք ասալայը ասել, գրնանք հայկական լեգիոնը ասել, եւ գրնանք հայկական ազգային բանակ ասել։ Հիմա որ ասում ենք այդ Կիլիկյան ազատագրվեց հայկական այդ լեգիոն կողմից, հիմա այդ նույն լեգիոնը, եթե շարունակվի 100 տարվա իր ճանապարհը, ինքը մի հատ դրսևորվեց այդ արցախյան պատերազմում, մի հատ դրսևորվեց Սուրիայի այս 8-ամյա պատերազմը, որ շարունակվում է, այսինքն ինքը կա։ Եվ շատ անգամ ասեմ, պայման չէ, որ այդ հայկական լեգիոնի ոգին թրսևորող ինչ-որ աշխատանք, պայման չէ, որ մշտական դեսք կստանա, գրնա բահի դա կստեղծվի, կործե և հետո անհետանա, ինչպես դեղի ունեցա, որինակ Քեսաբի ազատագրման բահին, հիմա չան հետացավ, պարզապես լույսերեն հեռու քնած։ Եվ այդ երևույթը կարող է այսօր ոև է Վարգյան ետ թրսևորվի, իբահանջել հարգին, իբահանջել վայրին, իբահանջել բարակային։ Այսօր աշխարի վրա գսեմ, աշխարի վրա քոյություն ունին մարդիկ, որոնք զինքերնին գահամարեն հայկական ազգային բանակի անդամներ, ըլլա զինվորի հանգամանքով, ըլլա ղեկավարի հանգամանքով, եւ այդ քոյություն ունի, այդ ամեն մարդ պետք է որ իմանա։ Անդրեյ, մի ոնց որ օրինակ Երևանում երբ որ միտինգներին բանային խոսում ես, երիտասարդությունը իր մոտ կա, ես հագիտակցան ես մի պատկերացում, որ ցանկացած հայ ասալայա, որտեղ եթե պահը գա, ինքը պիտի իրան դրսևորի։ Հիմա ցանկացած հայը հայկական լեգիոնի անդամ է, այսպես, ու այս 100 տարի կապ չունի ինքը ոնց է դրսևորվել, որ պահին նա հայտ եկել։ Այդ հայկական լեգիոնը որպես ուզում եմ ասել ֆիզիկական միավոր, իրավաբանական միավոր, ինքը անկախ նրանից, չգիտեմ, մշտական ինչ ունի գրանցման տեղ, թե ինչ, իր դրսևորման ձևերում ինքը իրան պահպանել է։ Ինչպես միշտ գշեշտենք, որ հայությունը ոչ թե ոտքի կանգնել չգիտեր, կամ ինչ որ վերջացած է, կամ թուլացած է, ինչպես որ գտարածեն, գցանկանան այդպես տարածել, հայությունը պետք ունի հստակ ծրագրի, հստակ նպատակի, այփեն մինչև փեն, եւ որ կներկայանա նման ծրագիրը, հայության մեջ ուր որ պետք է, ինչ որ պետք է դուրս գուկա։ Հիմա այս գետը մենք հայերս է, որ պետք է լուրջի առնենք, քանի որ մեր ճշնամին շատ մեծ լրջությամբ կմոտենա, այստեղ դեպքը եւս պիտի պատմեմ։ Ուրեմն 30 հոկտեմբեր 2018-ին մենք հրճագեցինք Բերութի մեջ Գիլիգյո ամբողջական ազգային խորհուրդը, 4 օր հետո 3 նոյեմբերին Էրդողանը հրավիրված էր երթա Փարիզ, 11 նոյեմբերին մասնակցի առաջին համաշխարհային պատերազմի ավարտի ինչ-որ այդ միջոցառման, ուրեմն որ Փարիզ պիտի երթա, ինքը Le Figaro-ի մեջ, ֆրանսական թերթի մեջ հոտված մի իջեցուց, այդ հոտվածի մեջ ես պիտի վերցնեմ մի ամեկ արտահայտություն,
Էրդողանը գսե, գսկուշացնի արևմուտքին, որ Սայքս-Պիկոյի հասկացողությունը, եթե խախտվի, շատ վատ բիդլա բոլորին համար. Ինչու այս անգամ Սայքս-Պիկոն գհիշե։ Քան որ Սայքս-Պիկոյով էր որոշումը Գիլիգյո ազատագրման և Ֆրանսայի հովանավորությունը, թեր չգար Սևր, չգար Փարիզի խաղաղության կոնֆերանս, և որ ազգային խորհուրդ մեջտեղ գելլե, շուտով գսկուշացնե, գարցականք է Էրդողանը 4 օր հետո, գարցականք է և Եվրոպայի գսկուշացնե, որ չլա որ աս շարժումին, օրինակ, Եդևը կանգնածլակ կամ խթանեք, թե ոչ բոլորին համար վատ կլա։ Եվ որ թշնամին այս կան լրջությամբ կարնե մեր քայլերը, հայությունն ալ պետք է որ արդեն կամաց-կամաց իմանա։ Նայեցեք մի բան ասեմ, այդ ազգային խորհրդի հիմնադրման հաղորդակրությունը, որ տարածեցինք, գես ժամվա ընթացքին արդեն 5 հատ արաբական լրատվամիջոց տարածած էին, որտեղ էին այդ հաղորդակրությունը։ Մինչև այսօր ոչ մեկ հայկական մամուլ չի ընտրատարծած։ Այսօր այդ հավաքական ազգային խորհրդի հիմնադիր խորհուրդը այսօր հաղորդակրություն հրապարակեց 4 վայրերը։ Երևան, Երևանը իհարկե Հալեբի դեղ, ոչ Երևանի համար, Բերութ, Դամասկոս և Անտիոք։ 4 տեղերը այդ նույն հաղորդակրությունը այսօր լույս տեսավ։ Հիմա տարածաշրջանի մեջ մամուլը պիտի ընտրադառնա։ Այստեղ կամ հայկական մամուլը ընդհանրապես չի ընտրադառնա։ Բայց մեր աշխատանքները միևնույնն է, չեն գրնարկասեցնել, պիտի շարունակվի քետնի վրա։ Այո։ Ինչքան գիտեմ, Ֆրանսան Ատատուրքի որ բայամանակիրը ստորագրեց, այդ ժամանակավոր բայամանակիր մնե։ Ժամանակավոր, ինչ որ Գիլիգյո մեջ եղած հումքերու շահագործման բահով, դնդեսական բահով, 99 տարվա, որ գավարդվի 1920-ին, 1920-ին գավարդվի, հիմա, մինչև 1920-ան, շատ բան գրնալալ։ Գիլիգյան հանձնել էր 99 տարիով Ատատուրքին, դրանից հետո ինչ պիտի։ Հիմա Ֆրանսան միայն այդ պայմանագրով մտահոգված պետք չէ ըլլա։ Ֆրանսան շատ մտահոգված պետք է ըլլա այսօր այդ իր ընդհանուր բահվածքով Գիլիգյո նկատմամբ և Արևմտյան Հայաստանի իհարկե նկատմամբ Սևրը իր հողի վրա ստորագրվեցավ։ Իրավարար վճիրի թիմումները իր հողի վրայեն հղվեցան Միացյալ Նահանգներ։ Գիլիգյան Սայքս-Պիկոյի պայմանավորությամբ հսկողությունը ստացավ Գիլիգյո։ Հայերը և Անգլիա ու Ֆրանսա միասին մեջերնին հասկացողություն կար և գային գետեր, որոնք այսօր մենք չենք հիշեր, գիտենք, բայց չենք հիշեր։ Այդ գետերը բոլորը ոտնագող եղան։ Հայերը ըրին իրենց բարդականությունը, իրենց մե պահանջված էր իրենք ըլլան ներխուժող քունդը Պաղեստին ազատագրելու ըրին այդ գործը։ Հայերը վաստակեցան Արևմտյան Հայաստանն ալ, Գիլիգյան ալ, այդպես չէ, որ մեզի շնորհվեցավ, մենք արյուն թափածենք այդ ձեռքբերումներու համար։ Այսօր Ֆրանսան ավելի մտահոգ պետք է լինի այս իր անպարոյական, նվազագույնը կգրնամ ասել, անպարոյական բահվածքին։ Այսօր Ֆրանսայի ժողովուրդն ալ արդեն դարբեր կմոդենա։ Եվ իրենց մոտ շատ մեծ նշանակություն ունի հանրային գարձիքի մոտեցումը, որ աստիճան ապարը սկսին իմանալ, թե իրենց պետությունը ինչ խախտումներ ըրած է, որ այսօր իրենք դունը նստին 63 տարեկան 64-ին թոշակը ստանան, որու արյանքնով է այդ հաջողությունները, շատ բան մտահոգիչ գտարնա։ Ոև է Ֆրանսայի եկող ղեկավարի համար կամ ներկա ղեկավարության համար։
Լավ, ուրեմն մինչև կալ հանդիպում, շնորհակալություն ձեզ։